Փաշինյանն ասում է, որ աղքատությունը մարդու գլխում է, ճիշտ է ասում։ Մարդը իր խելքից է աղքատ։ Չէ, մարդը իր խելքից, պես ապուշ մարդ չկա, որ իր խելքից աղքատ լինի։ Հնարավորություն չկա, աշխատատեղ չկա այսօրվա վիճակով։ Աշխատատեղ փաստորեն չկա։ 8 տարի աշխատել ենք, գոնե թեթև որոշակի աշխատատեղ ստեղծենք, գործարար նման որևէ բան ստեղծենք, գոնե մարդկանց աշխատանքի հնարավորություններ տային։ Գոնե այնպեսի կառույցներ, այնպեսի արտադրամասեր կառուցենք, գոնե որպեսզի հնարավորություններ, գոնե բնակչության որոշ տոկոսը աշխատանք ունենա։ Էդ էլ չկա։ Ինչ, բնակիչը հազիվ ծերը ծերին հարցնում ապրում, էլի։ Իսկ որ ասում է, աղքատ քաղաքացին կառավարության հոգսը չի։ Ո՞ւմ հոգսը պիտի լինի, եթե կառավարության չի։ Կառավարությունը պետք է պայմաններ ստեղծի, որ այդ բնակիչը ապրի։ Ոչ թե փող տա, այլ այնպիսի հարմարություններ, հնարավորություն ստեղծի, որ այդ բնակիչը բան ունենա, աշխատատեղ ունենա։ Որը որ այսօր վիճակով չկա։ Մեր հայ ժողովուրդը այնքան խելացի է, որ աղջիկ ջան, չես պատկերացնի, այդքան բան։ Ոչ, եթե մենք չունենք տարածքներ, որտեղ պետք է արտադրություն լինի, արտադրություն չկա, գլուխի կապ ունի, կրթության մանկապարտեզ եմ, բայց չունիմ այդ բանը, որտե՞ղ եղնի։ Եթե ինքը հիվանդանոցներ վճարովի է դարձել, որտեղ էս լինի իմ աշխատատեղը։ Ես հարկ պիտի տամ, որ ընդունվեմ, բա դիպլոմ ինչի համար է։ Եթե ինքը նստած է, իր համար չէ, մեզի համար պիտի չհոգա, չէ նստե։ Թող ելնեմ ես նստեմ, եթե ինքը չի կրնա, կամ ինչ-որ լավ մարդ նստի, ղեկավար։ Ինչ ուխտե մեր հոգսը չի։ Ո՞ւմ հոգսն է։ Եթե քաղաքացին ինքը մեր հոգսը չի, եւ ինքը ով է։ Ինքը ով է, եթե քաղաքացին իր հոգսը չի, ինքը ով է։ Քաղաքացու հոգսով կտարվի։ Որ քաղաքացին կքարկոծեցի, կքարկոծենի, կքարկոծե։ Կառավարության մեղքը նրանում է կայանում, եթե մարդը ուզենա տեղ չգտնի, որ իր գումարը վաստակի, գոյությունը պահպանի։ Իսկ եթե կա հնարավորություն, կառավարությունը ոնց կարող ես մեղադրել։ Չէ, այդ լավ չի ասել։ Չէ։ Քաղաքացին ինչ են որ իր խելքից են, չի։ Էդ ինչի քու խելք են, չի որ։ Իր խելքից է աղքատ ենք։ Որտեւ ինքը ոչ գործարան բացեց, ոչ աշխատատեղ ունենք։ Էդ ինչ պիտի ենե ճայեն, ուր երթա։ Սիմաս փախնենք Ռուսաստանները։ Իսկ աղքատ քաղաքացին կառավարության հոգսն է, կառավարությունը պիտի հոգա այդ քաղաքացու հարցը։ Կառավարությունը ոչ թե ասենք պիտի փողը բերի տա գեղացին, ասենք բնակչությունը ուտե, այլ աշխատատեղ ստեղծի, տեղը ստեղծի, որ մարդը ապրի, աղջիկ ջան։ Ես չեմ ասե ինքը տա, ինքը կու տա։ Ինքն էլ իր հերթին կօգնի։ Բայց որ ինչ որ խոսք ես տվել կատարել, լավ էր։